Արցախի Հանրապետության մեծ արբանախագահ, ողջունեմ ձեզ և ուրախ եմ տեսնել Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում 44-օրյա պատերազմի ավարտի առաջին տարելիցն է լրանում և իհարկե այս ընթացքում էլ այդ աշխատանքը երբեք չի դադարել, բայց տարելիցի կապակցությամբ վերլուծել է նաև այս ընթացքում մեր կատարած աշխատանքը և իրադրությունը գնահատելը կարծում եմ կարևոր է և այսօր մեր հանդիպման ընթացքում մենք այդ հարցերը կքննարկենք։ Կարևոր է արձանագրել, որ այս ընթացքում Արցախի կառավարությանը, Հայաստանի Հանրապետության կառավարության հետ հաջողվել է Արցախում բնականոն կյանքի վերականգնման ուղղությամբ շատ կոնկրետ աշխատանքներ իրականացնել։ Իհարկե մենք չենք համարում, թե այն ինչ արված է գոհացուցիչ է և մենք բնականաբար պետք է շահունակենք աշխատանք այդ ուղղությամբ, զուտ աջակցության ծրագրեր, ինչպես բազմիցս խոսել ենք, փոխարինելով զարգացման ծրագրերով։ Իհարկե կարևոր է նաև, որպեսզի մենք և դա անում ենք նաև աշխատանքային մակարդակում քննարկումներ ունենանք Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման մեր հետագա տեսլականի վերաբերյալ։ Իհարկե մենք կարևոր ենք համարում, որ ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում բանակցային լիարժեք գործընթացը վերականգնվի, որտեղ ինչպես նաև համանախագահներն են ընդգծել մի քանի անգամ հայտնի սկզբունքների հիման վրա, այդ թվում ազգերի ինքնորոշման իրավունքը տեղի ունենա Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումը, վերջնական և համապարփակ և Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտումը։ Այս բոլոր հարցերը մշտապես մեր աշխատանքային միացյալ օրակարգում են և այսօր նույնպես մենք այդ թեմաներով առավել մանրամասն քննարկումներ կունենանք։ Կրկին ողջունում եմ և ուրախ եմ ձեզ տեսնել։ Մեծ արգո պարոն վարչապետ, նախ շնորհակալություն հանդիպման կապակցությամբ։ Իրականում արդեն 1 տարի անցել և ինչ հաջողվել մեզանելու, ինչ արձանագրել, նախ այն, որ Արցախի քաղաքական ուժման ճանապարհից չենք շեղվել և Արցախի ինքնորոշման իրավունքը որպես գլխավոր քաղաքական ուժման ուղղություն մենք շարունակում ենք պահպանել և միջազգային խաղացողներ, այդու ԵՀԿ Մինսկի խմբը շարունակում է որպես միջնորդ լինել և օրակարգում Ղարաբաղյան խնդրի լուծման առումով հիմքում դրված է նաև ազգերի ինքնորոշման իրավունքը։ Երկրորդ, ուզում եմ նշել, որ արդեն լայնացավալ աշխատանքների արդյունքում առաջին պտուղներն են քաղում և ընդամենը օրերի ընթացքում մինչև տարեվերջ առնվազն 300 բնակարան միայն Ստեփանակերտ քաղաքում կհանձնի շահագործման նորակառույց բնակարանների մասին խոսքը։ Իհարկե մի մասը դա միջպատերազմ սկսված շինարարությունն է, բայց մեսաժողվել է դրանից բացի հազարավոր բնակարանների 5-րդ դնել այսօր և մինչև երկու տարվա վերջ առնվազն 2500-3000 բնակարան ավարտած կլինենք։ Առաջին հերթին Հայաստանի կառավարության կողմից Արցախին տրամադրվող գումարների շրջանակներում, իհարկե գումարները ոչ միայն շինարարության համար են տալիս, այլ Արցախի բնականոն կյանքը սոցիալական ծրագրեր իրականացնելու համար և Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից կանակած գումարներով տարբեր ծրագրեր բնականաշինության և ենթակառուցման ծրագրերի իրականացման ուղղությամբ։ Այսինքն առաջին 300 ընտանիքը այս մինչև տարեվերջ, մինչև նոր տարի կունենան իրենց օջախը և դա ամենակարևորն է Արցախի ժողովրդական խնդիրը լուծելու առումով։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել այն, որ 2022 թվականի Հայաստանի պետական բյուջեի մարտացոլվել է բավականի մեծ գումար, որը թույլ է տալու Արցախի կողմից վերականգնող տնտեսության հաշվի մուտքագրված գումարներով ևս միասին իրականացնել այն բոլոր խնդիրները և կարճ ժամանակահատվածում ես համոզված եմ, որ 2-3 տարվա ընթացքում կլուծենք համողջությամբ բնակարանային և
անհրաժեշտ մնացած ենթակառուցվածքային և սոցիալական խնդիրները։ Ուզում եմ նշել, որ բավականին ակտիվ համագործակցում են տարբեր կառույցները Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության, օպերատիվ արձագանքում են մեր բոլոր հարցերին, այն բարձրացված ցանկացած խնդիր սոցիալական ենթակառուցվածքային թե այլ լուծում է ստանում, և այսօր այն բնական կյանքը, որ Արցախում կա, դա հիմնականում պայմանավորված է Հայաստանի կառավարության կողմից ցածկացված գումարների և ինչու չէ նաև այն ուշադրության ամենօրյա աշխատանքին, որը տեղի ունենում։